Սիրելի ընկերներ, լեռնագնացներ, գտնվում ենք Մասիս լեռան գագաթին, սեպտեմբերի 28-ն է, ժամը 8:40 րոպե, առավոտյան 8:40 րոպե, և իրախություն ես այսպեսի գեղեցիկ, այսպես շատ լավ, սենց հիանալից կերպով մեզ դիմավորեց Մասիս լեռը, իր այս տեսարաններով, հա տեսեք ինչ, հասանք գագաթ, նոր այսպիսի հրաշքիտը հանդիպեցինք, երեք շատ մառախլապատ էր, շատ վատ եղանակ էր, բայց այսօր լեռանը խնդրեցինք, բոլոր խմբով խնդրեցինք, որ լավ եղանակ անի, և բարձրացանք այսօր, ահա բոլոր խմբի բոլոր անդամները գագաթին են, բոլորը ուրախ են, բոլոր երազանքները իրականացան, մեր քուրդ եղբայր ուղեկցորդներն են, Ահմետը և Վարզանին, տեսեք, այստեղից նաև երևում է Արագած լեռը, հա տեսեք, Արագած լեռն է այստեղից շատ գեղեցիկ երևում, շատ սիրուն է, այստեղից ներում նաև ուրձի լեռնաշխտան է երևում, ամենայն հավանականությամբ դա է, քամի չկա, համարյա թե շատ լավ պարզ եղանակ է, մի խոսքով շատ տպավորիչ վերելք էր, ներքևում արդեն այդեղ պայազատ կարը։